անվտանգություն, մատչելիություն և էֆեկտիվություն։ Այս կարգախոսովը ուղղորդվում մեր երկրում գործող Արքիմեդ տեղագործական ընկերությունը, հանրությանը առաջարկելով դեղերի, ստոմատոլոգիայում օգտագործվող պրոֆիլակտիկ և բուժիչ միջոցների, հականեխիչ և ախտահանիչ լուծույթների, ինչպես նաև անասնաբուժական պրակտիկայում օգտագործվող դեղերի լայն ընտրանի։ Իր տեխնոլոգիական պարամետրերով ընկերությունը համապատասխանում է GMP միջազգային չափորոշիչներին։ Հումքի, միջանկյալ և պատրաստի արտադրանքի որակի հսկումը կատարվում է ժամանակակից սարքավորումներով հագեցած կլինիկական, մանրեաբանական և գիտական լաբորատորիաներում։ Հումքը և ռեագենտները ձեռք են բերվում եվրոպական երկրներից։ Արքիմեդ տեղագործական ընկերություն։ Հետևիր առողջությանդ։